Nach kanjutin an snelle, krentrem laikel, jev bajan ur tagervel merale kin. Պաշտպանության նախարարությունը Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի սահմանային հատվածներում իրավիճակի մասին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել։ Մայիսի 12-ին եւ 13-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի սահմանային որոշ հատվածներում իրականացված զադրանքներից հետո ստեղծված իրադրությունը մայիսի 19-ի առավոտյան դրությամբ էական փոփոխություններ չի գրել։ Զադրանքի իրականացման բոլոր ուղղություններում թե տարածքները, թե ադրբեջանցի զինվորականները եւ թե նրանց ապահովման հնարավորությունները շարունակում են գտնվել հայկական ուժերի լիարժեք վերահսկողության տակ։ Ավելին, նախորդ 2 օրերին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հավելյալ ստորաբաժանումներ են բացահայտվել տեղանքում, իսկ պարզերկելով ադրբեջանցիների նույնիսկ տեսականորեն որևէ գործողություն իրականացնելու հնարավորությունից, որպես իրադրության իրենց համար խելամիտ լուծում թողնելով բացառապես վերադարձը ելման դիրքեր։ Այնուհանդերձ խնդրի խաղաղ կարգավորման շուրջ բանակցությունները դեռևս ընթացքի մեջ են։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը լիահույս է, որ դրանք տան ցանկալի արդյունք եւ ստեղծված իրադրությունը կհանգուցալուծվի խաղաղ ճանապարով։ Միևնույն ժամանակ, ինչպես արդեն հայտարարվել է, ողջամիտ ժամկետներում լուծման բացակայության դեպքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերին իրավունք է վերապահվում, խնդիրը կարգավոր էր այլ, այդ թվում նաեւ ուժային տարբերակով։ Եթե հունիսի 20-ին հաղթի Նիկոլը, ապա մենք կշրջենք հայոց պատմության վերջին էջը։ Արտակ Զաքարյան։ Պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանը Facebook-յան իր էջում գրել է. Եթե կորցնենք Արցախը, ապա մենք կշրջենք հայոց պատմության վերջին էջը։ Շատերին քաջատանոտ այս միտքը մեր լեգենդար հերոս Մոնթեինն է, որը Նիկոլը ցանկանում է դարձնել իրականություն։ Նիկոլի շնորհիվ մենք կորցրեցինք Արցախի մեծ մասը, իսկ փոքր մասը ռուսների շնորհիվ փրկվեց Թուրքից ու Նիկոլից։ Նիկոլի հաջորդ հիրախը Հայաստանն է։ Թույլ տալու եք արդյոք Նիկոլին թել հայոց պատմության վերջին էջը։ Թույլ չենք տալու։ Հունիսի 20-ին Նիկոլիզմի տխուր ավարտից հետո սկսվելու է հայոց պատմության վերածննդի դարաշրջանը։ Մենք հայրենիք ու պետություն ենք պարտքմել փառապանց հերոսներին, մեր նահատակված եղբայրներին ու քույրերին, նրանց սերունդներին։ Մենք պետք է ապրենք ու զարգանանք, արարենք ու ամրանանք, ի հեճուկս բոլոր Նիկոլների ու թուրքերի։ Թուրքին մենք դեռ կհաղթենք, բայց դրա համար Նիկոլին հենց հիմա պետք է հաղթենք։ Եթե հունիսի 20-ին Նիկոլն ու Նիկոլիզմը Հայաստանում չպարտվեն, ապա Հայաստանը վերջնականապես պարտվելու է Թուրքին։ Լեգենդար Մոնթեի խոսքերը կապելով վերջին 3 տարիների դաժան ու ողբերգական իրադարձությունների հետ, վստահաբար պետք է ասել. Եթե հունիսի 20-ին հաղթի Նիկոլը, ապա մենք կշրջենք հայոց պատմության վերջին էջը։ Հայտնի է Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքի ցուցակի առաջին երյակը։ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավարի մարմնի ներկայացուցիչ պատգամավոր Արման Բաբաջանյանը Facebook-յան իր էջում գրել է. Հայտնի է Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքի ցուցակի առաջին երյակը։ Ըստ այդմ դաշինքը կգլխավորեն Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի ներկայացուցիչ ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը, երկրորդ հորիզոնականում Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության առաջնորդ Լևոն Շիրինյանն է, երյակը եզրափակում է փաստաբան Սեդա Սաֆարյանը։ Հիշեցնենք, որ 3 մայիսի 18-ին Հանուն Հանրապետության եւ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունները հայտարարեցին ժողովրդավարական երկու ուժերի կողմից արտահերթ խորհրդարանական ընտրություններին միասնական ճակատով մասնակցելու մասին։ Այլ ընտրանք հանդիսացող Տաթև Կապան ճանապարհը շարունակվում է մնալ կիսականդ վիճակում։ Տիգրան Աբրահամյան։ Հենակետ վերլուծական կենտրոնի ղեկավար Տիգրան Աբրահամյանը Facebook-յան իր էջում գրել է. Սյունիքի մարզի Գորիս Կապան ճանապարհի այլ ընտրանք հանդիսացող Տաթև Կապան ճանապարհը շարունակվում է մնալ կիսականդ վիճակում։ Նշեմ, որ հետպատերազմյան փուլում Գորիսը Որոտանի շուրնուխի միջոցով Կապան հանդիսացող հիմնական մայրուղու մի հատված ամբողջությամբ Ադրբեջանի վերահսկողության տակ է։ Իսկ մի մասն անցնում է ադրբեջանական հենակետների եւ դիտակետների անմիջական միջական մատույցներով։ Դեռ նախորդ տարի ստեղծված իրավիճակով պայմանավորված հիշվեց այլընտրանքային ճանապարհի մասին տրվեց խոստումներ, սակայն լուրջ աշխատանք դեռևս չի տարվել։ Եվ չնայած ճանապարհը երթևեկելի է ու մասնակի օգտագործվում է, սակայն նրա մի քանի 10 կիլոմետրի հասնող հատվածը վերանորոգման, հիմնանորոգման խիստ կարիք ունի։ Միգուցե այն որևէ ծրագրով հաստատվել է, սակայն շատ վաղուց, որպես առաջնահերթություն, այդ աշխատանքները պետք է մեկնարկած լինեին։ Ստեղծված իրադրությունը ճգնաժամային պայթունավտանգ համարողները հետպատերազմյան փուլում որևէ լուրջ քայլ չեն կատարել Հայաստանի անվտանգային համակարգի վերափոխման, ռազմավարական նշանակության, կոմունիկացիաների ստեղծման, արդիականացման ուղղությամբ։ Իսկ երկիրը շարունակում է ընթանալ առանց վարորդի և բավականին բարձր արագությամբ։
Հապկի ԱԳՆ նախարարները քննարկել են Սյունիքի մարզում տիրող իրավիճակի վերաբերյալ Հայաստանի դիմումը։ Լավրով. Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտնել է, որ Հապկի ԱԳՆ նախարարները նախորդին քննարկել են Սյունիքի մարզում ստեղծված իրավիճակի վերաբերյալ Հայաստանի դիմումը։ Ցանկանում եմ ասել, որ երեք արդեն ոչ պաշտոնական ռեժիմով սկսել են Հապկ արգորս նախարարների աշխատանքը։ Դուշանբեում Տաջիկստանի իր գործընկերոջ հետ կայացած մամուլի ասուլիսի ժամանակ ասել է Լավրովը։ Եվ երեք երկուան կազմակերպած հանդիպման ընթացքում մենք դիտարկել ենք մեր հայ գործընկերների դիմումը, քննարկել ենք Երևանի և Բաքվի միջև հարաբերությունները, հավելել են Ալիք Սարգսյանը կարողացել է լքել Հայաստանը։ Ժողովուրդ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունը թույլ է տվել մարտի 1-ի գործով մեղադրյալ ՀՀ նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանին դուրս գալ Հայաստանի Հանրապետությունից։ Մեծ հասած տեղեկությունների համաձայն Ալիք Սարգսյանը դիմել է ՀԿՑ-ին, հայտնելով, որ առողջական լուրջ խնդիր ունի և հետագա բուժումը ստանալու համար պետք է գնա Ռուսաստանի Դաշնություն։ ՀԿՑ-ն ուսումնասիրելով նախկին ոստիկանապետի դիմումը բավարարել է և թույլ է տվել, որ Ալիք Սարգսյանի ստորագրություն չհեռանալու մասին որոշումը վերադարձվի և նա մեկնի Ռուսաստանի Դաշնություն։ Վերջինիս ներկայումս ՌԴ-ում է և զբաղված է առողջական խնդիրներով։ Նշենք, որ Ալիք Սարգսյանը մարտի 1-ի գործով մեղադրվում էր միանգամից 3 հոդվածներով՝ պաշտոնյական լիազորությունները չարաշահելու, պաշտոնյական կեղծիք կատարելու և հանցագործությունը պարտակելու համար։ Նախկին ոստիկանապետի նկատմամբ խափանման միջոց են տրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Սարգսյանն իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում, առավել մանրամասները թերթի այսօրվա համարում։ ԿԿ-ն մանրամասների հաղորդում Սյունիքում թունավորման դեպքերի վերաբերյալ 2019 թվականի մայիսի 9-ից 11-ն ընկած ժամանակահատվածում վարակիչ հիվանդությունների ախտանշաններով Սիսիանի բժշկական կենտրոն փակ բաժնետիական ընկերություն են դիմել Սյունիքի մարզի բնակիչներ, այս մասին հաղորդագրություն է տարածել քնչական կոմիտեն։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ համաճարական բանական հետազոտությունների շրջանակներում հիվանդությունների վերահսկման և կանխարգելման մասնագետները մայիսի 11-ին իրականացրել են բակային հսկողություն։ Արդյունքում հայտնաբերել են աղիքային վարակիչ հիվանդության բնորոշ ախտանշաններ, որի հետևանքով նշված անձանց վիճակը գնահատվել է միջին և թեթև ծանրության։ Դեպքի արդիվ 2021 թվականի մայիսի 17-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության Սիսիանի բաժնում հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 277-րդ հոդվածի առաջին մասով, որը մայիսի 18-ին ուղարկվել է քնչական կոմիտեի Սյունիքի մարզային քնչական վարչության Սիսիանի քնչական բաժին և ընդունվել վարույթ։ Քրեական գործով շարունակվել են դատաբժշկական փորձաքննություններ, վերցվել է ջրի նմուշ և նշանակվել դատասննդային փորձաքննություն, կատարվում են քնչական և դատավարական այլ գործողություններ, դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ադրբեջանի վարչապետը պաշտոնական այցով մեկնի Ռուսաստանի Դաշնություն։ Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադովը մայիսի 19-ին պաշտոնական այցով կմեկնի Ռուսաստան, հայտնում է ադրբեջանական լրատվամիջոցը։ Նշում է, որ մայիսի 20-ին Ադրբեջանի վարչապետը և նրա գլխավորած պատվիրակությունը հանդիպումներ կունենան Ռուսաստանի կառավարության ղեկավար Միխայել Միշուստինի և կառավարության անդամների հետ։